Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի շուրջ անորոշությունը շարունակվում է։ Շտաբի պետ Օնիկ Գասպարյանը ի վերջո պաշտոնավարում է, թե ոչ որևէ կողմից մեկնաբանություն չի հնչում։ Մասնագետներն էլ միակարծիք չեն։ Իրավաբանների մի մասը պնդում է, որ Օնիկ Գասպարյանը արդեն իսկ աշխատանքից ազատված է, մյուս մասը, որ հակառակը Գասպարյանը դեռ պաշտոնավարում է։ Վերջնաժամկետը այսօր է լրանում և նախագահը դեռ կարող է դիմել սահմանադրական դատարան։ Գլխավոր շտաբ վարչապետ հակասությունը սուր ներքաղաքական ճգնաժամի հանգեցրեց, երբ Օնիկ Գասպարյանը մոտ 4 տասնյակ բարձրաստիճան զինվորականների հետ վարչապետի հրաժարականը պահանջեց։ Նիկոլ Փաշինյանը սա ռազմական հեղաշրջման փորձ որակեց և նախագահին ուղարկեց նրա պաշտոնանկության որոշումը ստորագրության։ Նախագահը մի անգամ առարկեց, բայց առարկությունները չընդունվեցին։ Նա մինչ այժմ դեռ սահմանադրական դատարան չի դիմել ազատման նախագծի վերաբերյալ և միայն օրենքի կետերի վերաբերյալ է բարձր դատարանի տեսակետը հայցել։ Օնիկ Գասպարյանը շարունակում է լինել զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, թե ազատվել է պաշտոնից։ Փաստաբանները վիճում են, պաշտոնական աղբյուրները լռում։ Ոչ պաշտպանության նախարարությունից են պատասխանում հեռախոսազանգերին, ոչ նախագահականից, ոչ էլ կառավարությունից։ Այս ընթացքում մարտի 3-ին էր միայն գլխավոր շտաբի պաշտոնյաներից մեկը ժամկետներից խոսեց, թե Օնիկ Գասպարյանը մինչև 8-օրյա ժամկետը լրանալը շարունակում է իր ծառայությունը։ Սամվել Ասատրյանը հղում էր արել զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի այն ձևակերպմանը, որ եթե վարչապետը հնգորյա ժամկետում չի ընդունում նախագահի առարկությունը, ապա հանրապետության նախագահը այդ ժամկետի ավարտից հետո երրորդյա ժամկետում ստորագրում է հրամանագիրը կամ դիմում է սահմանադրական դատարան։ Նախագահն առնվազն իր համոզմունքներից չպետք է հետ կանգներ։ Մի խումբ քաղաքացիներ, այդ թվում Փաստաբանների պալատի նախագահ Արա Զոհրաբյանը, կարծում են, որ Գասպարյանը դեռ պաշտոնավարում է։ Նախագահ Արմեն Սարգսյանից ակնկալում էին դիմել սահմանադրական դատարան, պահանջելով սահմանադրությանը հակասող ճանաչել զինված ուժերի գլխավոր շտաբի պետին ազատելու վարչապետի առաջարկությունը։ Վերջնաժամկետը պնդում են այսօր է։ Հանրապետության նախագահն, երբ որ առարկություններով վերադարձրել էր վարչապետի առաջարկությունը, նշել էր, որ հրամանագիրը հակասում է առերևույթ սահմանադրության 155 հոդվածին։ Հիմա եթե նախագահ երկու սահմանադրական մարմինների միջև վեճը, բախումը չի ուզում տանի սահմանադրական դատարան, նաև արձանագրելով, որ կա սահմանադրության անհամապատասխանության խնդիր, դրան գումարած նաև սահմանադրական կարգին սպառնացող վտանգներ, ու այդքանից հետո եթե անգործություն է դրսևորում, մենք այստեղ տարակուսելի ենք համարում, որովհետև մտածում ենք, որ այստեղ միգուցե նախագահի վրա կա ճնշումներ։ Փաստաբան Տիգրան Եգորյանը կարծում է, նախագահը այլևս իրավունք չունի սահմանադրական դատարանում վիճարկել պաշտոնանկության հրամանագրի նախագիծը, Օնիկ Գասպարյանն էլ աշխատանքից ազատված է։ Վարչապետը չի օգտվել իր 5-օրյա ժամկետից, կրկին ներկայացել է առարկությունները չընդունելով նախագահին գլխավոր շտաբի պետին ազատելու նախագիծը։ Հիմա այսօր մարտի 9-ն է։ Առնվազն մենք տեղեկանում ենք նախագահի հայտարարությունից, որ ամսի 1-ի դրությամբ ստացած է եղել վարչապետի նախագահի առարկությունը չընդունելու մասին և իր առաջարկությունը պնդելու մասին ակտը։ Եվ այդ տեղից հաշված երրորդյա ժամկետ ուներ նախագահը, այսինքն մինչև 4-ը։ Ֆերստենց հետո որևէ այլ գործողության ժամկետ նախագահը չունի։ Վարչապետ գլխավոր շտաբի պետ արճակատումը արդեն երկրորդ շաբաթն է շարունակվում, երբ Օնիկ Գասպարյանի գլխավորությամբ մոտ 4 տասնյակ բարձրաստիճան զինվորականներ պահանջեցին վարչապետի հրաժարականը։ Հենց նույն օրը Փաշինյանը այդ հայտարարությունը ռազմական հեղաշրջման փորձ որակեց և նախագահին առաջարկեց պաշտոնանկանել Օնիկ Գասպարյանին։ Ազգային ժողովի փոխոսնակ Իշխողիմ Քայլը խմբակցության պատգամավոր Ալեն Սիմոնյանը կարծում է, նախագահը այլևս չի կարող դիմել սահմանադրական դատարան, քանի որ ժամկետը լրացել է, հետևաբար իրավունքի ուժով Օնիկ Գասպարյանը ազատված է համարվում։ Քեշն ձեր ասած հայտարարությունը առայն, որ Օնիկ Գասպարյանը մինչև ամսի 8-ը շարունակում է մնալ իր պաշտոնին, այսօր ամսի 9-ն է, ես երբ որ դուք հարցնում եք, ասում եք, ինք պատրաստվում է ինչ անել, կարող Օնիկ Գասպարյանը կուսակցություն էլ է պատրաստվում ստեղծել, որի մեջ ես վստահ եմ գրեթե, որ ինքը քաղաքականությամբ է զբաղվելու, որովհետև արդեն իսկ բոլոր գործողությունները քաղաքական են, օրենսդրական բոլոր լուծումները դրա համար կան։ Հիմա ինչ-որ մարդիկ փորձում են այլ մեկնաբանություններով կասկածի տակ դնել ժամկետները, չնայած կրկնում հենց ԳՇ-ի հայտարարությունը կա, չգիտեմ, այլ օրենքներ կամ այլ որոշումներ փորձում են մեջ բերեն, որպիսի մեկ կոնկրետ վարչապետի որոշման հետ կապված փորձ են կապել,
Ես կասեմ հետևել, օրենքը կա, օրենքը գործում է, օրենքը գործելու է խստագույնս, անկախ նրանից, թե դա ում է վերաբերվում։ Հիմա հայտնի Օնի Գասպարյանը պաշտոնավարում է, թե ոչ։ Հիմա նա վարչապետի առաջարկը ուժի մեջ են մտել, թե ոչ նրան պաշտոնից ազատելու։ Ես ձեզ արդեն ասացի, որ օրենքը շատ հստակ է և այլ մեկնաբանություն ուղղակի չի կարող լինել, նախագահը մինչ այս պահը որևիցե ձևով վարչապետի որոշումը չի բողոքարկել և չի էլ ստորագրել, իսկ օրենքը հստակ նշում է, որ այդ պարագայում օրենքը իրավունքի ուժով սկսում է գործել։ Ես ասում եմ, որ արդեն այդ ժամանակը անցել է և այլևս դիմելու ժամանակ անցել է։ Երկրի ղեկավարը չի կարող աշխատանքից ազատել որևիցե մի պաշտոնյայի, դա աբսուրդ է, դա նշանակում է, որ օրենսդրորեն հնարավորություն չկա աշխատանքից ազատելու որևիցե մեկին, կան այսինքն անձեռնմխելի մարդիկ, հա, կան մարդիկ, որոնք որ հավերժեն, չի կարող օրենքը նման դրույթ պարունակի։ Լավ, հիմա դուք տեսեք, ենթադրենք Օնի Գասպարյանին ազատում են դեր հնարավորությունը, բայց 40 գեներալ հայտարարություն է արել, 40 գեներալ միացել են հայտարարությանը։ Հիմա դուք հնարավոր եք համարում նորմալ աշխատանքը, համագործակցությունը, կառավարության ու 40 Ես վստահ եմ, որ այո, մնացած բոլորի, կարելի ասել 1-2-ից երևի բացառությամբ, մնացած բոլորի հետ աշխատանքը լինելու է և շարունակվելու է, որովհետև… Այսինքն 40 գեներալ դուք վստահ եք, որ նահանջելի է… Ես գտնում եմ, որ չի կարելի Հայաստանի Հանրապետության որևիցե զինվորականի մասին խոսելիս հետնահանջ բառը օգտագործել, ես ասում եմ, որ դա հետնահանջ չի, դա աշխատանքային պրոցես է, այսօր այն նույն նախագահն այն մարդկանցից է, որը որ հայտարել է, որ գտնում է, որ վարչապետը պետք է հեռանա, բայց դուք տեսնում եք, հիմա ինձ օրինակ եք վերում, ասում եք, աշխատում են, չեն աշխատում։ Այո, աշխատանքային պրոցես է, և այդ աշխատանքային պրոցեսը կշարունակվի։ Պաշտպանության նախարարի հրամանով զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը նշանակվել է հատուկ հանձնարարություններով ավագ սպա տեղեկությունը ազատության հետ զրույցում հաստատել են պաշտպանական Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող 17 կուսակցությունների թեկնածու Վազգեն Մանուկյանի դատավարությունը շուտով կմեկնարկի, քնչական կոմիտեն ավարտել է նախաքննությունը։ Ընդդիմադիր գործիչը մեղադրվում է իշխանությունը զավթելու, սահմանադրական կարգը բռնի տապալելու, բռնության հրապարակային կոչեր հնչեցնելու համար։ Քնչական կոմիտեն ավարտել է Վազգեն Մանուկյանի գործի նախաքննությունը, մեղադրանքը լրացվել է, այս մասին այսօր հայտարարեց քնչական կոմիտեն։ Հայրենիքի փրկության շարժման վարչապետի միասնական թեկնածուն փետրվարի 20-ին ընդդիմության հանրահավաքի ժամանակ իր ելույթում հայտարարել էր. ցանկացած պահ դա կլինի այսօր, դա կարող է լինել 1 շաբաթ հետո, կարող է լինել 10 օր հետո, պետք է պատրաստ լինել կայծակնային արագությամբ ապստամբելով վերցնել իշխանությունը։ Սա իրավապահները որակում են որպես իշխանությունը զավթելու, սահմանադրական կարգը բռնի տապալելու, բռնություն գործած դրելու հրապարակային կոչ, նման կոչ նաև քննչական կոմիտեն փետրվարի 12-ին է արձանագրել Վազգեն Մանուկյանին մեղադրանք առաջադրելով քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածով, որպես խափանման միջոց է կիրառվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Ըստ քրեական գործի նման կոչ է եղել նաև փետրվարի 26-ի հանրահավաքին, ուստի մեղադրանքը լրացվել է։ Դիմելու են դատարան գործը կարճելու համար, լրագրողներին ասաց Վազգեն Մանուկյանի շահերի պաշտպան Արամ Վարդևանյանը։ Գործով հավատացեք այնքան ոչեական հանգամանք է, որը լրացվել է, դրա համար ես նույնիսկ դրան անդրադարձ չէի կատարել։ Խոսքը նրա մասին է, որ պարոն Մանուկյանը հրապարակավ հայտարարել էր, որ զինված ուժերը, գլխավոր շտաբը անօրինական հրաման չպետք է կատարեն։ Այսինքն ըստ քնչական կոմիտեի անօրինական հրաման
չկատարելուն կոչը, դա ևս իշխանությունը զավթելուն, բռնությամբ սահմանադրական կարգը տապալելուն ուղված կոչ է, այլ կերպ ասած անմտություն։ Փետրվարի 26-ին Բաղրամյան պողոտայում կայացած հանրահավաքի ժամանակ Վազգեն Մանուկյանը, անդրադառնալով գլխավոր շտաբի պետին աշխատանքից ազատելու վարչապետի առաջարկին, ասել էր, որ եթե բանակը ոտքի չկանգնի, իրենք պետք է կանգնեցնեն։ Բանակը հեշտությամբ կենթարկվի, որ իր ղեկավարին հանում են։ Ոչ, բանակը կընդվզի, ես կոչ եմ անում, որ ընդվզի։ Եթե բանակն ուժեղ կանգնած է, ոստիկանությունը չի կարող թպրտալ, ասել էր Մանուկյանը։ Հերթական պարզապես քաղաքական պատվերն են կատարում, հիմա սա է իրավիճակը, նաև մենք գործունենք 5-օրյա ժամկետում նախաքննության ավարտ հայտարարելու հետ, որը նույնիսկ զավեշտալի է, բայց ունենք այն, ինչ ունենք, ամեն դեպքում միջնորդելու ենք, որ քրեական գործը անհապաղ կարճվի, չեն կարճի, կհանդիպենք դատարանին։ Քրեական գործի նյութերը տրամադրվել է ցանոթացման համար։ Ի դեպ, Վազգեն Մանուկյանն իրեն առաջադրված մեղադրանքը չի ընդունում, իսկ քննչական կոմիտեում գործի առնչությամբ հրաժարվել էր ցուցմունք տալ, քանի որ գտնում է, որ իր հայտարարությունները Հայաստանի սահմանադրությունը չեն խախտում։ Հայաստանի կառավարությունը որոշում է կայացրել դադարեցնել Մարիան Քլարկ Հաթինգի պաշտոնավարումը որպես Հայաստանի Հանրապետությունում UNICEF-ի ներկայացուցիչ։ UNICEF-ը ՄԱԿ-ի մանկական հիմնադրամն է, զբաղվում է երեխաների իրավունքներով։ Այս որոշմանը նախորդեցին սկանդալային տեղեկություններ, թե Քլարկ Հաթինգը պաշտոնից հեռացվում է Ադրբեջանի և Մեծ Բրիտանիայի օգտին լրտեսություն իրականացնելու պատճառով և որ Հայաստանում նա պերսոնա նոն գրատա է հայտարարված։ Արտգործնախարարությունն այս լուրերը չի հաստատում։ Պաշտոնական հաղորդագրության մեջ նշված է, իր մանդատի իրականացման գործում թույլ տրված թերացումներն են հեռացման պատճառը։ Welcome to Armenia. Կառավարությունը որոշել է դադարեցնել Հայաստանում UNICEF-ի ներկայացուցիչ Մարիան Քլարկ Հաթինգի պաշտոնավարումը։ Պաշտոնական պարզաբանումը տարածվեց մամուլում շրջանառվող այն լուրերից հետո, թե Քլարկ Հաթինգին Հայաստանի իշխանությունները պերսոնա նոն գրատա են հայտարարել Ադրբեջանի և Մեծ Բրիտանիայի համար լրտեսություն անելու պատճառով։ Միջդեռ հատկանշական է, որ Հայաստանի արտաքին գերատեսչությունից չեն հաստատում այդ պնդումները և սահմանափակվում են կարճ մեկնաբանությամբ։ Քլարկ Հաթինգին պաշտոնից հեռացնելու որոշումը Մամ պատճառ նստագնեի Հայաստանում UNICEF-ի ներկայացուց չի, իր մանդատի իրականացման գործում թույլ տված թերացումներն ու ոչ համագործակցային աշխատելավոչն է եղել։ Հայկական կողմի համար խնդրահարույց է եղել Հայաստանի Հանրապետության UNICEF-ի ներկայացուցիչ Մարին Քլարկ Հաթինգի կողմից իր մանդատի իրականացման գործում թերացումները եւ ոչ համագործակցային աշխատելավոճը։ Ուստի կառավարության կողմից որոշում է կայացել դադարեցնել Քլարկ Հաթինգի պաշտոնավարումը որպես Հայաստանի Հանրապետության UNICEF-ի ներկայացուցիչ։ Երեխաների իրավունքների հարցերով զբաղվող UNICEF-ի հայաստանյան գրասենյակից էլ հերքում են, թե Մարիան Քլարկ Հաթինգը հապճեպ լքել է Հայաստանը։ UNICEF-ի Հայաստանի հաղորդակցման թիմի ղեկավար Զարա Սարգսյանը ազատությանը հայտնեց, որ վերջինս Երևանում է և շարունակում է պաշտոնավարել, մինչ իրեն փոխարինեն։ UNICEF-ը Հայաստանի արտաքին գործերի նախարարությանն է ներկայացրել գրասենյակի նոր պաշտոնակատարին, սպասում են արտաքին գերատեսչության հաստատմանը։ Կազմակերպությունից նաև չեն մանրամասնում, թե մասնավորապես ինչն է եղել կառավարության որոշման պատճառը։ Միայն ասում են, որ գրասենյակի ղեկավարին հեռացնելու որոշումը գործադիրը UNICEF-ի հետ է համաձայնեցրել։ UNICEF-ի չեն արձագանքում նաև մամուլում տարածվող լուրերին, թե Մարիան Քլարկ Հաթինգը պաշտոնից հեռացվում է Ադրբեջանի ու Մեծ Բրիտանիայի օգտին լրտեսություն իրականացնելու պատճառով։ Այս պահին հիմնվում ենք ԱԳՆ-ի, հա, տարածած հայտարարության վրա, ինչ որ տիկին նախալանն է հայտնել, դրանից ավելին հիմա չենք կարող վերացնել։ Մենք իրեն միշտ ճանաչել ենք որպես բարձր որակավորում ունեցող եւ փորձառու մասնագետ, որը նվիրված է եղել իր փորձին եւ մինչեւ Հայաստան գալը նա աշխատել է UNICEF-ի համար Մալազիայում, Սոմալիում, Գանայում, Բենինում, Մադագասկարում, մի շարք երկրներում։ Հայաստանի գլխավոր դատախազությունից էլ հայտնում են, որ գերատեսչությունը տվյալներ չունի Հայաստանում UNICEF-ի ներկայացուցչի, Ադրբեջանի և Մեծ Բրիտանիայի օգտին լրտեսություն իրականացնելու վերաբերյալ, սակայն ուսումնասիրում է դրա վերաբերյալ հրապարակումները։ Արդեն 9 օր է Հայաստանի և Եվրամիության հարաբերությունները կարգավորող նոր համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրն է ուժի մեջ։ Այն փոխարինում է 22 տարի առաջ ուժի մեջ մտած նախորդ փաստաթղթին։ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Անդրեա Վիկտորինն ասում է, սա նշանակում է, որ նոր որակի հարաբերություններ են հաստատվում։ Դեսպանը միևնույն ժամանակ նշում է, որ Եվրամիությունը Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում պատրաստ է ավելի մեծ ներգրավվածություն ունենալ։ I think the European Union is a reliable partner, and
We are supporting Armenia, but we are also ready. Եվրամիությունը վստահ է գործընկեր է։ Մենք աջակցում ենք Հայաստանին, միաժամանակ պատրաստ ենք ավելի շատ ներգրավել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործում։ Այս որոշումը պետք է քննարկվի համապատասխան երկու երկրների հետ։ Վճռականորեն աջակցում ենք ԵԱՀԿ Մինսկի խմբին եւ համանախագահներին եւ շարունակական երկխոսության մեջ ենք նրանց հետ։ Անհրաժեշտ է համատեղ մոտեցում։ Երկու շաբաթ առաջ այստեղ էր Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը եւ հնարավորություն առաջացավ լսել կառավարության ներկայացուցիչներին, հասկանալ նրանց պատկերացրած հեռանկարը եւ թե ինչ կարող ենք անել ի աջակցություն։ Կարող ենք ասել, որ ՍԵՊԱ-ի ուժի մեջ մտնելը նոր որակ հաղորդեց Հայաստան-Եվրամիություն հարաբերություններին։ I would say so, yes, because it broadens the scope of cooperation. It doesn't only mean political dialogue, we already had it. Այս համաձայնագիրը նշանակում է համապարփակ համագործակցություն Հայաստանի եւ Եվրամիության միջեւ։ Այն չի նշանակում միայն քաղաքական երկխոսություն, որը արդեն ունենք, այլ երկխոսությունն այլևս տարածվել է մյուս ուղություններով, ուր կունենանք ինտենսիվ համագործակցություն կրթության, երիտասարդության առնչվող հարցերի, առևտրի որոշակի ոլորտների, սպառողների իրավունքների պաշտպանության, տարբեր ոլորտների վերաբերյալ։ Ի վերջո մենք պատկերացնում ենք Հայաստանը որպես օրենքի գերակայության, մարդու իրավունքների պաշտպանության վրա հիմնված երկիր, որն ունի տնտեսական աճ ու հնարավորություններ քաղաքացիների համար. Based human rights oriented country with economic growth and possibilities for the citizens. Միջազգային լրահոսի հիմնական նորություններին ցանոթացեք համառոտ տեսաշարով։ Միանմայում շարունակվում է ռազմական հեղաշրջում իրականացրած խունտայի և քաղաքացիական վարչակարգը վերականգնելու համար պայքարող ցուցարարճակատումը։ Բախումներում ըստ տեղացի իրավապաշտպանների սպանվել է ավելի քան 60 մարդ, ձերբակալվել է ավելի քան 2000 բնակիչ, այդ թվում մոտ 3 տասնյակ լրագրող։ Միանմայի ամենախոշոր քաղաք Յանգոնում, Սան Չունգի թաղամասում բանակը և ոստիկանները շրջապատել են հարյուրավոր երիտասարդների, ովքեր կարողացել են անվնաս լքել թաղամասը միայն այն բանից հետո, երբ ռազմական խունտային ուղերձներով դիմել են ՄԱԿ-ը և արևմտյան երկրների ղեկավարները։ Միանմայի զինվորականները փետրվարի 1-ին են կալանքի տակ վերցրել երկրի քաղաքացիական ղեկավարներին, այդ թվում դեմոկրատական եղանակով ընտրված լիդեր Աուն Սան Սուջիին։ Զինվորականները պնդում են, թե քաղաքացիական վարչակարգը չի կարողացել կարգ ու կանոն ապահովել և արտարընտրություններ անցկացնել։ Խունտան 1 տարով արտակարգ դրություն է սահմանել և խոստացել է դրանից հետո ընտրություններ անցկացնել։ Միջազգային համայնքը խստորեն դատապարտել է հեղաշրջումը և պահանջել է անհապաղ ազատ արձակել բոլոր ձերբակալ վածներին։ ԱՄՆ-կոնգրեսի ներկայացուցիչների տան խոսնակ Նենսի Փելոսին երեկ ասել է, որ ամենաուշը մարտի 10-ին կոնգրեսականները կքննարկեն կորոնավիրուսի հասցրած վնասի հատուցմանը, տնտեսության վերականգմանը և համավարակի դեմ պայքարի խթանման ուղված 1 տրիլիոն 900 միլիարդ դոլարի փաթեթը։ ԱՄՆ-կոնգրեսի մյուս պալատը, սենատը արդեն հաստատել է 628 էջանոց կորոնավիրուսի օգնության նախագիծը։ Այդ ծրագրով, որին աջակցում է նախագահ Ջո Բայդենը, ենթադրվում է ոչ միայն վերջ տալ կորոնավիրուսի համավարակին և գործազրկության ճգնաժամին, այլև պայքարել աղքատության, անհավասարության և սոցիալական այլ աղտերի դեմ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կորոնավիրուսով վարակվել է ավելի քան 29 միլիոն մարդ, մահացածների թիվը գերազանցել է 525,000-ը։ Այդ տվյալները հրապարակել է Ջոնս Հոփքինսի համալսարանը։ Ամերիկացի առաջատար համաճարակաբան կորոնավիրուսի հարցերով նախագահի գլխավոր խորհրդական դոկտոր Էնտոնի Ֆաուչին ասել է, որ նահանգներում տեղական իշխանությունները պարտավոր են խստորեն հետևել դիմակներ կրելու և սոցիալական հեռավորություն պահպանելու պահանջի կատարմանը։ Նա ասել է, որ երկրում հնարավոր կլինի թուլացնել կարանտինի ռեժիմը միայն այն բանից հետո, եթե օրական գրանցվող ախտահարումների թիվը 10,000-ից քիչ կլինի։ Հասարակածային Գվինեայում Բատա ավանի ռազմակայանի զինամթերքի պահեստում մարտի 8-ին տեղի են ունեցել պայթյուններ,
որոնց հետևանքով զոհվել է առնվազն 98 և վնասվածք է ստացել ավելի քան 600 մարդ։ Երկիրը ավելի քան 4 տասնամյակ ղեկավարող նախագահ Տեոդորո Օբիանգ Նգուեման մայրաքաղաք Մալաբոյում հայտարարել է, որ աղետի համար մեղավոր են անփութություն դրսևորած զինվորականները և գյուղացիները, ովքեր փորձել են մոլախոտի կույտեր այրել զինապահեստին հարող տարածքում։ Հասարակածային Գվինեան Իսպանիայի նախկին գաղութն է, ունի նավթի և գազի մեծ պաշարներ, սակայն համարվում է աշխարհի ամենաաղքատ և թեր զարգացած երկրներից մեկը։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, կհանդիպենք ժամը 18-ին։